Սիրելի հայրենակիցներ և գործընկերներ, աշխարհաքաղաքական բարդագույն զարգացումների համատեքստում, երբ բալիստիկ հրթիռները ամենաուղիղ իմաստով թռնում են մեր գլխավերևով, երբ միջուկային պատերազմն ավելի քան հավանական է և Հայաստանի անվտանգությունը զրոյական, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ներքին պատերազմ են հայտարարել հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցուն և հայ ժողովրդին։ Այո, սեփական ժողովրդին, որովհետև եկեղեցին ինքը հայ ժողովուրդն է։ Եթե այս դահլիճում կա մեկը, ով սա չի գիտակցում, շատ վատ է։ Բայց ողբերգականն էլ հենց այնն է, որ մեր հավաքական ինքնությանն ու խորքային հիմքերին հասցվող հարվածները ծրագրային են և թիրախավորված։ Որքան էլ ձգտեք ներկայացնել, թե հայ առաքելական եկեղեցին շարքային կրոնական կազմակերպություն է, դա իհարկե այդպես չէ։ Նրա բացառիկ դերակատարությունը լավագույնս արտացոլված է Սահմանադրության 18-րդ հոդվածում և հետևյալ մեկնաբանությամբ. Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու որպես ազգային եկեղեցու բացառիկ առաքելությունը հայ ժողովրդի հոգևոր կյանքում, նրա ազգային մշակույթի զարգացման և ազգային ինքնության պահպանման գործում։ Առանձին 17-րդ հոդվածով ամրագրված է նաև եկեղեցու և պետության տարանջատվածությունը։ Եվ այնուամենայնիվ մեր աչքի առջև եկեղեցին հայտնվել է հերետիկոսական հարձակման թիրախում և հատկապես այն պահին, երբ երկիրը թաղված է սոցիալական, տնտեսական և բարոյական խորը ճգնաժամի մեջ, երբ համատարած խայտառակ ձախողումներ են, տարածքային զիջումներ և նոր պատերազմի սպառնալիք։ Միամտություն կլինի ենթադրելը, թե կատարվողը հերթական անհավասարակշիռ պոռթկում է, ոչ նորմատիվ վարք կամ երկրի տնտեսական, դիվանագիտական և քաղաքական ֆիասկոյից ուշադրությունը շեղելու քայլ։ Փաստերի պարզ համադրումից ակնհայտ է դառնում, թե եկեղեցու նկատմամբ արշավը որքան համաքայլ է թշնամական երկրի հոգևոր և քաղաքական առաջնորդների ագրեսիվ հռետորաբանությանը, Էջմիածնի պատմական ակունքները կասկածի տակ դնող անբարո հայտարարություններին և Հայաստանի պարտված իշխանություններին ամենօրյա ռեժիմով պահանջներ պարտադրելուն։ Նույնքան էլ ակնհայտ է, որ վարչախմբի, Արցախի հարցը փակված համարելուն, գերիների նկատմամբ անտարբերության, Բաքվում ընթացող դատավարությունների շուրջ քար լռության, իրական և պատմական Հայաստանների մասին ապազգային հայտարարությունների ֆոնին ինչ հոգեխանգարմունք պիտի առաջացներ միջազգային հարթակներում արցախայության իրավունքների, Արցախի հոգևոր մշակութային ժառանգության պաշտպանության, հայ գերիների վերաբերյալ եկեղեցու և քաղաքական ընդդիմադիր շրջանակների դիսկուրսը։ Հակադրությունն ավելի քան ակնհայտ է և նույնքան էլ նվաստացնող, բայց սա դեռ բոլորը չէ։ Այսպես կոչված հետհեղափոխական էյֆորիան և սպասումները զրոյացել են։ Փաշինյանի և թիմի խոստումներն ու հայտարարությունները սուտ էին և պոպուլիստական, իսկ քաղաքական մեծամասնության ակտիվում կառավարման 7 տարիների աղետալի հետագիծն է, ցեղասպանության ենթարկված Արցախով և անհաղթահարելի անվտանգային մարտահրավերներով։ Դուք նաև գիտեք, որ համատարած կոլապսի, խորացող հուսահատության, ներազգային պառակտվածության և հեղինակությունների կորստի ֆոնին հայ առաքելական եկեղեցին շարունակում է լինել ամենաբարձր վստահություն ունեցող ազգային ինստիտուտը։ Հենց այս, նաև Բաքվին տված խոստումների և հավատարմության համատեքստում էլ տեղավորվում է հայ առաքելական եկեղեցու թիրախավորումը։ Եթե Բաքվի պահանջով կարելի է Սահմանադրություն փոխել, պարոն Փաշինյան, ապա ինչու չի կարելի նույնը անել եկեղեցու հանդեպ։ Ազգային արժանապատվության յուրաքանչյուր դրսևորում ձեր և Ադրբեջանի համար սպառնալիք է։ Դուք նաև հոգեպես եք կապիտուլացված։ Երեք վոլունտարիզմի և անհավասարակշիռ հրահանգների հարթակը Սամվել Կարապետյանի տան բակն էր, իսկ հայհոյանքների հրավառությունը Փաշինյանի ֆեյսբուքյան պաշտոնական էջում։ Եվ ոչ քաղաքական թիմում, ձեր քաղաքական թիմում, նաև իրավական մարմիններում ԱԱԾ, դատախազություն և այլն չկար, չգտնվեց որևէ մեկը, որը կսաստեր այս հակասահմանադրական և հակապետական ընթացքը, կգիտակցեր, թե ինչ կարմիր գծեր են հատվում և պառակտումի այս հերթական քայլը ինչ աղետաբեր է մանավանդ հենց այս օրերին։ Պարզապես անմեղսունակ պետք է լինել չհասկանալու, որ հերթական պառակտման և ստեղծված մթնոլորտի միակ շահառուն Ադրբեջանն է։
Այն, որ կատարվողը մեր հասարակության հիմքերի տրանսֆորմացիայի չեք թաքցնում, պարոն Փաշինյան, իրական Հայաստան է ձեր այս կոնցեպտի անունը, նոր ճակերտավոր մեսիա, քողարկված կրթության նորաձևության դրոշի տակ, որը իրականում ձեր պարտությունների և ձեր արժեհամակարգի պրոյեկցիան է։ Եվ ինչ է պարզվում, կրթությունը նորաձև է նախընտրական այս քաստինգը իրականացվում է Հայաստանի Հանրապետության բյուջեի հաշվին։ Այն ներառվել է պետական գաղտնիք պարունակող գնումների ցանկում և վերջինիս վերաբերյալ տեղեկատվությունը ուղղակի հրապարակման ենթակա չէ։ Եվ բնականաբար հերոս հարկատուն իրավունք ունի հարցնելու, թե ինչու պիտի Իմ քայլը հիմնադրամի ծրագիրը ֆինանսավորվի իր միջոցներով։ Եվ միթե սա կոռուպցիա կամ նեպոտիզմ չէ, պարոն Փաշինյան։ Հիմա իրական կրթության մասին, մի ոլորտ, որը ներկայացվում է որպես կառավարության բարեփոխումների առաջամարտիկ։ Ստիպված եմ նորից թվեր կրկնել, որովհետև ՔՊ որոշ պատգամավորներ դեռ շարունակում են դիտավորյալ մոլորեցնել հանրությանը, թե դաշնակցական նախարարի ժամանակ Գետ-1 դպրոց չի կառուցվել։ Կրկին բարձրաձայնեմ, որ 5 տարում 300 դպրոց և 500 մանկապարտեզ պոպուլիստական և ոչ իրատեսական միֆը կառավարության բազմաթիվ խոստումների պես պայթել է։ 2021-24 թվականների շահագործման է հանձնվել ընդամենը 40 դպրոց և արդեն 3-րդ տարին շարունակ ԿԳՄՍ ոլորտի կապիտալ ծախսերի կատարողականը 40%-ի շրջանակում է։ Երևանում նախադպրոցական ուսումնական հաստատությունների կառուցման և հիմնանորոգման աշխատանքները ընդամենը 11%-ով են կատարվել, իսկ կատարման խայտառակ որակի մասին տեսանյութերի պակաս համացանցում ուղղակի չկա։ Այսպես, անկախությունից, հիշեք, անկախությունից մինչև 21 թվականը ֆիքսեք, Հայաստանում շահագործման է հանձնվել 295 դպրոց, որոնցից 108-ը Լևոն Մկրտչյանի նախարարության 7 տարիներին և Ռոբերտ Քոչարյանի նախագահության շրջանում։ Բուհերի քաղաքականացվածության և քաղաքական հետապնդումների մասին շատ եմ բարձրաձայնել։ Այդ թվում կառավարության հովանավորությամբ, այո, կառավարության հովանավորությամբ Բրյուսովի զավթման օպերացիա կազմակերպելու մասին։ Բուհի հոգաբարձուների խորհրդի նախագահ փոխվարչապետ Խաչատրյանի ներկայացրել եմ օրենքի կոպիտ ոտնահարումներն ու զեղծարարությունները, զրո հետևողականություն։ Ինչ ունենք, 40-ից ավելի որակյալ մասնագետներ հեռացվել են Բուհից, նախկին ղեկավարության նկատմամբ շինծ ու դատավարական գործերը մեկը մեկի հետևից այսպես պայթում են, միլիոնների հատուցում նրանց, իսկ մամուլում շրջանառվում է Գյուրջինյանի կոռուպցիոն սկանդալների մասին բազմաթիվ հրապարակումներ և դիմումներ կոռուպցիոն կոմիտեին։ Ակադեմիական քաղաքը ևս մի պոպուլիստական, մինչև վերջը մշակված ծրագիր է, և պետական միջոցներից 940 միլիոն է հատկացվել մի ուրեմն ծրագրի, որ հատկացում է հիմնական նախագծահետազոտական աշխատանքների վրա են ուղղվելու այդ աշխատանքները, երբ Բուհի խոշորացման մշակված, հաշվարկված հայեցակարգեր, Բուհերի խոշորացման հայեցակարգեր պարզապես գոյություն չունեն։ Ժողովրդավարության խաղաթուղթն էլ է սպառվել և չի աշխատում։ Հայաստանը շարունակում է լինել կիսաազատ երկիր, իսկ միջազգային իրավապաշտպան կիսաերկրները կազմակերպությունները բարձրաձայնում են բազմաթիվ խնդիրներ, դատական համակարգի կախվածության, կոռուպցիայի դեմ պայքարի անարդյունավետության, կառավարության ծախսերի անվերահսկելիության, թիմակիցների կոռուպցիոն սկանդալները կոծկելու, ընդդիմադիրների նկատմամբ բռնաճնշումների, դատախազական համակարգի քաղաքականացվածության և այլ անբարո քաղաքական մշակույթի մասին։ Ոստիկանների հատուկ ստորաբաժանումների կողմից տասնյակ փաստագրված խոշտանգումները, արգելված զինատեսակի գործածումը, այդպես էլ քրեական որևէ պատասխանատվության չենթարկվեց և քրեական հետապնդման առարկա չդարձավ, իսկ ոստիկանապետը հեզասա հեռացել է, ասում են Միացյալ Նահանգներում է։ Օրերս իշխանությունների կողմից հատուկ խրախուսվող կարմիր բերետավորների կողմից արձանագրվեց հերթական կենդանաբարո վարքը, և եթե անգամ աշխատանքից հեռացվել է այդ կենդանին, պարզապես համոզված եմ, որ որևէ հետևություն չի կատարվելու, որովհետև ձերը, պարոն Փաշինյան, ոստիկանապետությունն է, ստի, ցինիզմի և բռնության վրա կառուցված երկիրը։ Այո, պարոն Փաշինյան, արյան, ատելության և վախի այս շրջապտույտը այնուամենայնիվ չի կարող չավարտվել, ինչպես ամեն մի ռեժիմ, և իհարկե գալու է պատասխան տալու ժամանակը։